Պարոն Աբրահամյան, դուք խոսեցիք Հայաստան Սփյուռք անջրպետի մասին, երբ Հայաստանում էր օրերս Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համանախագահ Մուրադ Փափազյանը ակնարկել էր, որ կամ ուղիղ պնդել էր, որ Սփյուռքում, Սփյուռքի և Հայաստանի անջրպետը ստեղծվում է հենց իշխանությունների ձեռքով և Զարեր Սիմոնյանի մասնավորապես ձեռքով, որը գալիս է համայնքներ, հայ համայնքներ և անտեսում ավանդական կառույցներին և ավելի զորացնում փոքր մանր ինչ-որ կառույցների։ Արդյոք Ռուսաստան հայկական համայնքի նման փորձեր եղել են, Զարե Սիմոնյանի նման փորձերով աչքի է ընկել։ Ինչպես եք վերաբերել իր, այսպես ասած, այցելությունների Ռուսաստան հայ համայնքում ինչպեսին է վերաբերմունքը, արդյոք նաև Հայաստան Սփյուռք անջրպետը իր անուղղակի ենթատեքստում նաև հայ-թուրքական հարաբերությունները նկատի ունի, այն առումով, որ Սփյուռքը միշտ խոչընդոտ է եղել հայ-թուրքական հարաբերությունների համար և տնտեսական առումով ինչպես է գնահատում այդ հարաբերությունները, հաշվի առնելով, որ Հայաստանում մի շարք գործարարներ շատ խանդավառված են։ Ու մի ճշտում ռուս-ուկրաինական այս հակամարտությունը ինչպես է առնչվել ձեզ, այդ սանկցիաները, արդյոք դուք ունեք խնդիրներ ձեր բիզնեսները Ռուսաստանում թե ոչ։ Շնորհակալություն։ Գիտեք ինչ կա, ես շատ ասեմ, այո, Ռուսաստանի Ֆրանսիայի հայությունը այդպիսի բացնամակ գրեց, բոլորս գիտենք, այսօր ոչ միայն Զարե Սիմոնյանը, Զարե Սիմոնյանը այդ ամբողջ կառույցի մի մասն է կազմում, այս երկրի իշխանությունների քաղաքականությունն այն է, որ անջատեն բոլոր, ինչ-որ տրադիցիոն ինչ-որ կա, ինչ-որ կառուցված է, իրանք ի վիճակի չեն, իմ պատետն են, որ ստեղծեն նորը, իրանք Ռուսաստանում գիշերցրեք դա են անում, ոչ մի համագործակցություն, մենք իրան ընդունեցինք ամեն ինչ, ասեցինք մեր խնդիրները Ռուսաստանում, ասեցինք բերեք իրագործենք, ես հատուկ վերցրել եմ, տեսեք, ի նպաստ Հայաստան և Արցախ գիրքը, ես կարող եմ ձեզ տալ նայեք, ինչ ենք մենք արել մեր կառույցը Հայաստանում։ Վերցրեք մի անգամ նայեք, հլե համատեք, ում հետ կարող եք համատել։ Եվ այս կառույցը, որ կա Ռուսաստանում համարառաջի կառույցն է, Ռուսաստանի նախագահան, չկա մի առիթ, որ 25-ին էլի հանդիպում է նախագահի հետ, որ մեր մասին չասի և մեզ օրինակ չբերի։ Եվ ինքը փորձում են ինչ-որ բաներ ստեղծեն, ես իմ ատելություն, ես չգիտեմ ինչ ասեմ իրան, նույնը ամբողջ, նույնը ամերիկայում է, ես ամերիկայում է, ամերիկայի համայնքներն են, անջատեցին, ոչնչացեցին, ընչեք հեռու գնում համայնքները, ձեր մոտ միասնականություն կա, ձեզ հարց եմ տալի, կա 5 մարդու իրար հետ կարող են նստել մի սեղանի շուրջը, և սեղանից դուրս գալուց 5 իրար չհայհոյի են, դες բան կա այստեղ, չէ, ես չգիտեմ, ես չկան եղել եմ, նստում եմ, ինձ հետ եմ եկել, ելնում են, ինչ ասում են, այ սա վերջանելու է, նույնը կրկնվելու է, չկա ցավոք սրտի, ավել լավ այդ փողը տան, ուրեմն ես ձեզ ասեմ Հրանուշ Հակոբյանի օրոք, անհամատելու բանա, չեմ ուզում համատեմ այսօրվա ոչ մեկի հետ, գոնե կար իշխանություն, կար կառույց, կար գալիս էին, հանդիպում էինք, տասնյակ միջոցառումներ էինք անում, տասնյակ, բոլոր ստեղծագործական միությունների հետ, 7, Ազգային ակադեմիա, բոլորը, տասնյակ միջոցառումներ, 3-5 միլիոն մեր ֆոնդներ, դոլար, որ իրար հետ անցկացնում էինք, բա ուր է, բլա չի է, արդյունքը պետք է մարդիկ տեսնա, իրանք բոլորին վախացրեցին, այսօր չկա գրողների միություն, չկա այսօր որտե նկարիչների, կոմպոզիտորների, ուր է մեր էլիտան, ուր են մեր ժողովուրդը, մենք որ ասում եկեք մի գործողություն անենք, իրանք էլ վախենում են արդեն, ես ասեմ, երբևիցե այդպես չի եղել։ Ես համարում եմ, որ պետք է Սփյուռքի նախարարությունը կամ անմիջապես վերափոխել նոր ռազմավարություն ազգը միացնելու համար, հետո թշնամություն կա իրանց դրված հարցի մեջ, նեգատիվ կա, ես չեմ տեսնում նեգատիվ, ես էլ եմ ասում, ես ուզում եմ միասնականություն, ոչ մի բան չեմ ուզում, իրանք իմ թշնամին չէ, ոչ Զարե Սիմոնյանը, ոչ որից եմ մեկը, բայց այսօր իրանց պահվածքը թշնամական է մեր նկատմամբ, հետո իրանք հասկանում են միշտ բանա մի կառույց, որ ուզում են վերացնել այդ կառույցը։ Օրինակ դուք լսել եք Փաշինյանին, որ Փաշինյանը Ռուսաստանի հայրենիություն ասի, անունը։ Եթե մեկը լսել եք $1000 ամեն օր, առաջիկա 10 օրում։ Այկեք վերեք այդ 10 օր վերեք մի հատ որի կասած լինի։ Բայց ես ձեզ ասեմ, Ալիևը քանի անգամ ասե, այդ ձեզ նկարները ցույց տամ, Էրդողանը քանի անգամ ասե։ Դուք չեք տեսնում դրա մեջ։ Դեմինայք ասեմ, նայնա, այսօր բոլորն ուզում են Ռուսաստանի հայրենիությունը փակել։ Դե տեսեք, մեզ մենակ թողեցին։ Ինչպես այսօր մենակ ենք թողել Արցախը։ Այ հարց տվեց։ Այսօր մենք ցեղասպանություն, հասկացողությունը վերացա։ Միանգամից ակասը մենք ցեղասպանություն չենք ունեցել։ Ինչ բան է մենք ես անհասկանալի է, այդ ասելուց առաջ մտածում են իշխանությունը, որ ասելա, գիտեք ինչ կա, սա Սփյուռքի խնդիրն է։ Հələ մի թեթե մտածի։ Միակ օգնական չունի իրան իրավաբան միջազգային, որ ասի, գիտեք, շացա պետությունը պետք է լինի։ Պետական պետականության խնդիր է։ Իսկ ժողովուրդը ինչ գիտի ինչա, դա ասում է երևի Սփյուռքի հարցն է, այլ ժողովուրդը։ Դուք գիտեք ուր են գնում, ուր են տանում մեզ։ Ինչ որ մնում է Ադրբեջան, բանը, Թուրքիա եւ տնտեսական հարաբերությունների մեջ։ Գիտեք ինչ կա։ Ես միշտ բաց էկոնոմիկա որ սահմանները բաց լինի։ Ես միշտ դրա կողմնակիցն եմ եղել եւ հիմա կամ։ Մի հատ փոքր բաց ենք, որ ինչ արեն, ինչ լինի։ Ես պետք է հասկանամ, այսօր Թուրքիայի հետ բացեցիք սահմանը, մեր տնտեսության իրավիճակը եւ իրանց։ Ինչ մենք կարող ենք իրանց տալ եւ ինչ կարող են իրանք մեզ տալ։ Թշնամությունը չի վերացել։ Ազնական շահն ավելացել։ Միշտ թուրքերը առել են։ Իմը առել են ինչ-որ մի փոքր մասի։ Տեսեք ինչ է, մենք եկեք բոլորս իրար նստենք, մենք գիտական շողով անցկացնենք, մենք կլոր սեղան անցկացնենք, մենք ինչ ունենք իրանց տալու։ Մենք ինչ ունենք իրանցից վերցնելու։ Որն է մեր շահը, որն է մեր կորուստը։ Մի քանի այդպես հարցեր ունենք, կլոր հավաքվենք, սաղել խելոք ժողովուրդ եք, ինչ ա եղել որ։ Հələ հավաքվենք ազգի շահը, ազգ սիրող ժողովրդին։ Կողմնապահություն դնենք այն կողմ։ Հəլ տեսնենք որն է շահը։ Այդ ժամանակ ձեր հարցի պատասխան դուք կստանաք։ Ես այսօր ինքս չեմ տեսնում։ Ոչ մի կետ չեմ համ, հա փորձում եմ գտնեմ, որտեղ ես էլ եմ ասում, միշտ կողմնակից եմ։ Մենք պետք է դիալոգի մեջ լինենք բոլորի հետ, բայց միակողմանի։ Դե վերցեք, տեսեք Ադրբեջանի 5 հարցը։ Տեսեք ճանապարհները բաց են թե չէ։ Ու այդ 5 հարցի հետևակները, եւ որ ստորագրում են, ես ասացի դուք չգիտեք ինչ կարող է լինել։ Սա պատրաստում է, դուք լսել եք քան անգամ եմ ասել։ Փաշինյանը պատրաստում է նոր վատ պատերազմի։ Այո, նա պատրաստման նոր պատերազմի եւ կբերի անխուսափելի դրան, որտեղ տեսեք այսօր թուլացել է Ռուսաստանը, այսինքն ոչ թե թուլացել է ներողություն։ Ռուսաստանը խնդիր ունի, չէ՞։ Տեսեք իրանց ակտիվացումը։ Իրանց առած գործողությունները, հասկանում եք, ես մեր շոսանք հետո բալ գմահանը բայց տեսեք չեղավ, բայց չգիտեք 5 ախպեր ունի։ Երեխան ձերտեր կգան գլուխդ կջարդեն։ Այնպես որ Ինչը սանկցիաները հնարավոր չճանաչվեն, որից է մի հայի, ամբողջ աշխարհի հայությանը։ Դե պետք պատկերացեք, որ մենք տարեկան ժամանակներ աղել 2 միլիարդից ավել փող ենք փոխանցել, մի շատ բավականին շատ ընկել է դա։ Հիմա մենք այդ գումարի կեսը, որ եթե կարողանանք ուղարկենք, ինչ որ հիմա ուղարկել ենք, կեսը 50%-ը, դա արդեն ես կարող եմ համարել մեծ քաջություն։ Որտեղ ես գիտեմ Ռուսաստանի հայերի միությունը կան շատ փոքր մաս, որ բավականին մեծ գումար են աշխատում, բայց հիմնական 97%-ը դա միջինից ցած էր։ Այսինքն կարողանում են ինչ-որ գումար ուղարկել։ Հիմա մենք պետք է մենք այդ սպասելիքը դեմի սանկցիան առնչվել է մեզ թե չէ, կամ հայ ժողովրդին ստեղ, կամ Սփյուռքի հայությանը։ Նույնն էլ ընդեղ է, նույնն էլ Ամերիկայի հայությունն է։ Եթե դուք մտածում եք Ամերիկայի հայության վիճակը լավ է, սխալ եք։ Am